Ողջույն. Կառավարության այսօրվա նիստում Նիկոլ Փաշինյանը ցուցակառած բավական երկար տևողությամբ կարդաց, թե որ մարզում ինչ են ասֆալտապատել, վերանորոգել եւ այլն։ Օրինակ, Արտաշատի Բուրաստան գյուղի ոռոգում կատարվել է 90%-ը, Արարատ համայնքի ջրահեռացման համակարգ կառուցվել է 95%-ը, Խանջյան բնակավայրի մանկապարտեզի շենք հիմնանորոգվել է 60%-ը, Ալավերդու թիվ 6 մանկապարտեզ վերանորոգվել է 75%-ը եւ այլն։ Այս ցանկը պետք է կարդային մարզպետները, քաղաքապետերը, դա վարչապետի կարդալու չէ։ Եթե Նիկոլը ուզում է կատարողականի ցանկ կարդալ, իր պարագայում պետք է կարդա այս մյուս ցանկը։ Արցախի հանձնում կատարվել է 99%-ով, ժողովրդի վզին պարտքի կրկնապատկում կատարվել է 100%-ով, Հայոց պատմության ուրացում աշխատանքը մեկնարկել է, Հայաստանի բնակեցում ադրբեջանցիներով նախագիծը քննարկման փուլում է, Տավուշի գյուղերի հանձնում կատարվել է 25%-ով, Վայոց ձորից օկուպացիա կատարվել է ըստ պլանի, Տիգրանաշենի հանձնում ակտիվ փուլում է, այս ցանկը տեղին կլինի, որ դու կարդաս որպես իրականացնող։ Օրինակ, քանի տոկոսով է կատարվել հայոց ցեղասպանության ուրացման ծրագիրը։ Հաջող գնում է, չէ՞։ Արտաքին գործերի քաղաքական նախարարին հարցնում են հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարց, արտգործնախարարության նորակարգում կա, թե չկա։ Արարատ Միրզյանը պատասխանում է. Հայոց ցեղասպանության ճանաչման հարցը Հայաստանի արտաքին քաղաքականության նորակարգում առաջնային չէ։ Նախարարատ Միրզյանի կարծիքը չեմ դիտում որպես մեկ երկրի տեսակետ, որքան էլ նա ներկայացնի պաշտոնական Երևանը։ Սա և Հայաստանի արտաքին գործերի նախարարի կարծիք է, և մարդու կարծիք, որի վերաբերյալ Թուրքի ագենտի կասկած են հայտնել ու չի հերքվել։ Միգուցե այս տեսանկյունից հասկանալի է նրա ելույթը։ ԿՊ-ի նախընտրական ծրագիրը, որով ընտրություններում քվեն ստացել, որը դարձել է կառավարության ծրագիր, այդ դրա մեջ գրված է. Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման նորակարգը պիտի ծառայի Հայաստանի անվտանգության երաշխիքների համակարգի ամրապնդմանը, և սա լինելու է կառավարության առաջնահերթությունների շարքում։ Սա գրել են կառավարության 2021-ից 2026 թվականների գործունեության ծրագրում, ու դրա կեսից ասում են, դե բանա գրել ենք, ինձ հետաքրքրում է, ԿՊ ընտրողները սրանց հարց չունեն, չեն ասում, այնք էր, մի բան խոսք ես տվել, հակառակն ես անում, ու չեն ասում, դե հելու գիտեք, չեն ասում, չէ, դե դրա համար էլ այս օրին ենք, թե իրենց ընտրողները, թե մենք, որ կրակն ենք ընկել իրենց բոլորի ձեռքը։ Որ անկեղծ ասենք, այս 6 տարի մենք չենք էլ տեսել ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ քայլ անեն։ Նիկոլ Փաշինյանը մի անգամ Էրդողանի խոսքինի պատասխան, երբ հարաբերությունների կարգավորման նախապայման էր դնում ցեղասպանության հարցը, հերակապ Փաշինյանը պատասխանել է, թե այդ հարցով միայն սփյուռքն է զբաղվում։ Հիմա փաստորեն նրանք հանում են թեման իրենց ծրագրից։ Արարատին ասում են, բայց ծրագրում գրված է, պատասխանում է, հա, բայց աշխարհը փոխվում է, նենց երկրներն իրար հետ պատերազմում, հաշտվում, դա ի՞նչ կապ ունի։ Ինչ է աշխարհում փոխվել, որը ձեզ ստիպել է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը հանել օրակարգից։ Ինչն է փոխվել։ Ռուս-ուկրաինական պատերազմը ի՞նչ կապ ունի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետ։ Իսրայելի հարձակումը Գազայի վրա ի՞նչ կապ ունի։ Լիբանանի դեպքերը ինչ կապ ունեն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի հետ։ Թուրքիայում երկրաշարժը ինչ կապ ունի կամ Վալենսիայի ջրհեղեղը։ Ինչ է փոխվել, բացի նրանից, որ դուք ուզում եք ամեն գնով Թուրքիայի տակ մտնել, մեզ էլ հետները տանում եք։ Աշխարհում գծում են 50 տարվա, 100 տարվա ռազմավարական ծրագրեր։ Դուք անգամ ձեր 1 տարվա ծրագիրը չեք կարողանում իրականացնել, ու ասում եք աշխարհը փոխվել։ Հայոց ցեղասպանության հարցում աշխարհի դիրքորոշումը չի փոխվել։ Դուք եք ասում, պետք է անուն ազգանուններով ճշտենք, ով է ցեղասպանությանը զոգնացել, ով է ցեղասպանության ժամանակ ինֆարկտից մահացել, որ թուրքերի վրա հավայի շարչանենք։ Այդ դուք եք ասում։ Թուրքիան էլ ձեզ պատասխանում էր, վայ, ասում էր, ձեր ցավը տանեմ, բա եկեք, եկեք էլ արխիվ բացեմ, կստուգենք, խաշ խորոված, լամաջով պատիվ կտամ, նվերներ կդնեմ, հետները տարեք։ Պատկերացնում եմ դրանց երջանկությունը։
Արարատ Միրզոյանի այսօրվա ելույթը վստահաբար ուղված չէ հայ ժողովրդին, ուղված է այդ նույն Թուրքիային, որ տեսեք, էս էլ են կանում։ Վաղը գուցե փոխեն քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածը, որով ցեղասպանությունը հերկելը, արդարացնելը, քարոզելը պատժվում է։ Մյուս օրը ապրիլի 24-ը կհանեն հիշատակի օրերի շարքից։ Այն մյուս օրը գուցե օրենքով առաջարկեն ցեղասպանության թանգարանն ու ինստիտուտը Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը այլ նպատակներով օգտագործել։ Դա այլևս աբսուրդ չէ, միանգամայն հնարավոր է։ Ես չեմ զարմանա, որ Արարատ Միրզոյանը հայոց ցեղասպանության փոխարեն թուրքերի նման օգտագործի ցավալի իրադարձություններ, որ պետք է քննեն պատմաբանները նախադասությունը։ Ժողովուրդ ջան, սրանք չքնեցին, զարթնեցին ու ասացին դա։ Գնացին քայլ առ քայլ, կազմակերպված, մանրից։ Վաղը կասեն, ժողովուրդ ջան, սաղ կարգավորվել է, մնացել է ցեղասպանության հարցը, եկեք անցյալին այլ կերպ նայենք, թող մեր առևտուրը չտուժի։ Սրանք չքնեցին, զարթնեցին ու միանգամից հանձնեցին իրանցի մի մասը, չէ՞։ Աստիճանաբար, օրը մի բան անելով, զոհտալով, պատերազմ գրվեցին, հետո հող զիջեցին, որ պատերազմ չլինի, հետո 240 քառակուսի կիլոմետրի օկուպացիան թույլ տվեցին, որ պատերազմ չլինի, ու հերթով, տալով, հանձնելով եկան հասանք իրանցին։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը մարդկանց կերակրել է, մենք թույլ ենք, խեղճ ենք գաղափարով։ Ասում է, այն, որ Արցախ կար, Հայաստանը ավելի մեծ էր, սխալ էր, մենք թույլ էինք, մենք պետք է հանձնենք, որ ուժեղանանք։ Ժողովուրդ, մենք թույլ ենք, մենք ռեսուրս չունենք, մենք չենք կարող հաղթել, այդպես ձեր ինքնագնահատականը հասցնում է զրոյի ու զիջում։ Ասում են, մեր պատմության դասագրքերը սխալ են գրվել։ Մի ասեք մեր Արարատը, որ թուրքը չհամարի տարածքային պահանջ։ Մի ասեք Շուշին մերն է, որ Ադրբեջանը չհամարի տարածքային պահանջ։ Մանկուց իմացիր, որ դու խեղճ ես, թույլ ես, դու անկարող ես, պետություն չունես, սահման չունես։ Քո միակ մտածելու բանը կուշտ փորով հաց ուտելնա։ Պապոյան Գևորգին հարցրեք, կասի։ Ասում են, ի՞նչ ցեղասպանություն, 30 տարի ազգին սխալ բաներով է կերակրել։ Սրանք ուրանում են նախկինում արված ամեն ինչ, միայն թե թուրքին դուր գա։ Արարատ Միրզոյանն ասում է, որ իրենց օրակարգում ոչ ցեղասպանության հարց կա, ոչ Ղարաբաղի հիմնախնդիր։ ԿՊԿ-ն էլ ասում են, շնորհակալություն այդ մեծ աշխատանքի համար, որ արել եք։ Վստահ եմ, բա թուրքերը ինչ շնորհակալ են ազգովի, բա ադրբեջանցիները որքան երախտապարտ են, ինչ էին, ինչ դարձան, սրանց շնորհիվ։ Կարճ ասած, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը 2021 թվականից շրջանառում է արժանապատիվ խաղաղություն թեզը։ Արժանապատիվ բառը այստեղ անկյունաքարային է։ Սրանք ասում են խաղաղություն ամեն գնով, իսկ իրականում ուղղակի այն, ինչ մերն է, մեր գիտակցության մեջ է, մեր ինքնությունն է, մեր արժանապատվությունն է, հանձնում են թուրքերին։ Պետությունը պարտավոր է պահել ժողովրդի անվտանգությունը, արժանապատվությունը։ Մեր պետության, իդեմս այսօրվա իշխանությունների պահած արժանապատվությունը ուր է։